Շաբաթ 14 ապրիլի արշալույսին ժամը 3:55-ին Սուրիական հագաօտային համագարքերը Թեմթերին Դամասկոսի շրջակայքին եւ Հոմսի Սուրիական բանակի զինվորական բայստանոցներուն ուղղությամբ ամերիկյան, ֆրանսական եւ բրիտանիական երագոմ հարձակումը։ Հարձակումը տիրախ դարձուցած էր Բերզեի ռազմական քիդահետազոտական գետրոնը եւ Հոմսի Սուրիական բանակի զինվորական բայստանոցները մեկը։ Սուրիական հագաօտային պաշտպանական համագարքերը բարարածեն 110 հրթիռներն 71-ը։ Դամասկոսի Բերզե շրջանի մեջ գտնվող ռազմական հետազոտական գետրոնի հրթիռագործման հետևանքով քանդված է գետրոնի ուսումնական բաժին եւ դարալու ձարաններ ընդգրկող շենքը։ Արձանագրված վնասները նույթական են։ Հոմսի զինվորական պայստանոցը թիրախնդրած հրթիռներուն թեմ դրված է, որուն հետևանքով անոնց ուղղությունը շեղած է եւ բայթած են այլ դեղեր։ Այդուհանդերձ վիրավորված են 3 քաղաքայիններ։ Հիշենք, որ Միացյալ Նահանգներուն հանրապետ Դոնալդ Թրամփ 3 գեսկիշերին սպիտակ տունեն հայտարարած էր, որ մեկնարկած է Սուրիո թեմ Միացյալ Նահանգներ Ֆրանսիա Բրիտանիա երագոմ հարձակումը, խոստանալով, որ գործողությունները պիտի դեպեն այնքան ադեն, որքան անհրաժեշտ են։ Ապա Բրիտանիա վարչապետ Թերեզա Մեյ եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոն հայտարարած էին, որ իրենց երկիրները եւս պիտի մասնակցին հարձակումին։ Գործողությունների ժամեր անց Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարար Ջեյմս Մաթես հայտնած էր, որ Սուրիո թեմ Միացյալ Նահանգներ Ֆրանսիա Բրիտանիա երագոմ հարձակումը ավարտին ասած է եւ առայժմ այլ հարձակումներու ձեռակիր չկա։ Թիդել դալով, որ դեղի ունեցած գործողության նպատակներ ոչնչացնել Սուրիո մեջ քիմիական զենքերու արդարացության ու բայստավորման հետ առնչություն ունեցող գարկմ գետրոններ։ Հայտնենք նաև, որ Ռուսիա, Իրան, Կուբա, Բոլիվիա, Բելարուս եւ շարք մի երկիրներ դատապարտեցին երագոմ այս հարձակումը ուղված Սուրիո թեմ։ Մյուս կողմը դեղական մագարտակով քետնի վրա սուրիական ապահովական ուժեր այսօր մուտք գործեցին Արևելյան Ղութայի Դումա շրջան, ուրգե 3 զինյալ բոլոր ահապետչական խմբավորումները դուրս բերվեցան ուղվելով դեպի Ջարաբլուս եւ Թուրքիա։ Ավելցնեմ, որ Սուրիո մայրաքաղաք Դամասկոսի, ինչպես նաև այլ նահանգներու մեջ, ցանկը բնականոն ցևով կշարունակվի, խուճապ չէ ստեղծված։ Մենք այսօր տեսնանք նաև, թե Սուրիո նախագահ դոկտոր Բաշար Ասադը շատ բնականոն ցևով իր ինքնաշարժը վարելով ուղղեցավ նախագահական պալատ եւ անցավ իր բնականոն աշխատանքներու։ Զարմիկ Բողոքյան, Հալեբ։